Գազպրոմ Արմենիա ընկերությունը եւս ներկայացրել է 25 թվականի ներդրումային ծրագիրը։ Այս ծրագիրը շարունակությունն է 24 թվականին ավարտված 40 կիլոմետրանոց ծրագրի, որը ավարտվեց հիմնականում արևելյան թևը քաղաքի եւ հյուսիսային գոտին։ Այս ծրագրով նախատեսվում է 25 կիլոմետր նոր գազատար ցանցի կառուցում, կրկնում եմ նոր, որպես կապիտալ նոր արժեք մայրաքաղաքի գազամատակարարման ցանցում։ Այն ընդգրկում է Բագրևանդ, Թևոսյան, Հովսեփյան, նոր կառուցված Հովսեփյան Սարալանջ ճանապարհները, Շոպրոնի ճանապարհահատվածը, այնուհետև Էրեբունի վարչական շրջանում Խաչիկ Դաշտենց, Գուրգեն Մահարի, Վարդաշենի 9-րդ փողոց եւ Գերեզմանոցին հարող գրոնտային ճանապարհը եւ Նուբարաշենի խճուղին։ Առաջին անգամ մայրաքաղաքում կառուցվելու է նոր գազաբաշխիչ կայան Երևանի համար։ Մայրաքաղաքի 4 գազաբաշխիչ կայանները տեղադրված էին, 3-ը մայրաքաղաքից դուրս, միայն մեկն էր մեր վարչական տարածքում։ Այս ծրագրի շրջանակներում նոր գազաբաշխիչ կայան կկառուցվի մայրաքաղաքի համար, ինչը լուրջ լրացուցիչ ենթակառուցվածք է։